Դու ինձ խաբել ես, Արա։ Այսքան բան ա կատարվել այստեղ, բայց ես տեղյակ չեմ եղել։ Արման ջան, ուզած հալչենք քո մեղրա մի քանի օրյակը խանգարենք։ Հազիվ քեզ հալը հանգստանալու։ Բա որ մի վատ բան լիներ, հա։ Բա որ քեզ մի բան պատահեր։ Լավ է, լավ, մամուն արև, խե բավորներով ես խոսում, բայց վշի պենիլ ալ չի, չէ։ Լոխ նորմալ ա։ Շատ ծանր օրեր են։ Այնքան եմ ուզում ձեր հետ անկեղծ ու ուղիղ խոսամ։ Ասեմ, որ շատ քիչ ա մնացել։ Ախպեր, դե դու էլ X2-ի վրա դիր, արագ-արագ ասե թող ասկենա քյալի։ Պապայիդ հետ այդ թեմայով մի խոսի հիմա, լավ։ Այդ տղային էլ ասա, որ չես հանդիպի հետը, մինչև պապան համաձայնություն տա։ Ինչ կա, հեյրը պրոբլեմա սարքում։ Արա, հեյրը մաքսիմում կարա մեր մաշնեկը սարքի։ Մեզ թվում ա, թե մենք մեր երեխքի մասին ամեն ինչ գիտենք։ Հիմա մատ ինձ դեղ ա պետք, որ սիմպտոմներս մի քիչ թուլանա, էլի։ Բայց սա շատ լուրջ է, միայն դեղով չի լինի։ Պիտի ցրեիք բոլորին տներով։ Բա վեր ես ասիմ, տա կարող ա միտինգ ա, վեր սաղ ինձ ցրենք տներով, ո՞ւմ։